Լուրեր լրատվական ծրագիրն է եթերում, բարև ձեզ։ Կառավարությունը համաներում կկիրառի զինծառայությունից խուսափած ավելի քան 5000 քաղաքացու նկատմամբ։ Մեր տեսանյութի բանախոսների դիտարկմամբ սա խնդրահարույց որոշում է պետության շահերի տեսակետից։ Նրանք այս քայլը համարում են իշխանությունների նախընտրական աճպարարություն։ Կառավարությունը ներում է շնորհել ծառայությունից խուսափած 5255 անձի։ Նրանք կազատվեն պատասխանատվությունից։ Կառավարության անդամների մեծ մասը բանակում չեն ծառայել եւ նրանք անգամ չեն գիտակցում բանակը ինչ է։ Դրա համար այսօրվա դրությամբ համաներումներ են տալիս այն մարդկանց, որոնց չի կարելի։ Իրավական ակտը կկիրառվի 27 տարին լրացած շարքայինների եւ 35 տարին լրացած պահեստազորի սպաների նկատմամբ, ովքեր մինչեւ 2020-ի սեպտեմբերի 26-ը ներառյալ խուսափել են պարտադիր զինվորական կամ այլընտրանքային ծառայությունից, հայտարարված վարժական հավաքից ու զորահավաքային զորակոչից։ Ազատամարտիկ Խորեն Հարությունյանի խոսքով այն իշխանականների հերթական մեծ սխալն էր։ Անպատժելիության աստիճանը կմեծացնի, բնականաբար վաղը մյուս օրը ինչ որ մի բան եղած վաղ մնացածներ չեն ցանկանական մասնակցեն։ Համաներման տակ են ընկել ծառայությունից խուսափելու համար հետախուզման մեջ գտնվող 5131 անձ եւ այդ արարքի համար արդեն դատապարտված 124 հոգի։ Չի պետք է ծառայեն այլոց ողջիները ըստ էության խայտառակ տրամաբանությամբ։ Ստացվում է, որ եթե օրինակ 2018 կամ 2020 թվականին զորակոչված երիտասարդը, 2020-ի ամռանը զորակոչված երիտասարդը գնացել է բանակ, մասնակցել է պատերազմին, կռվել է, զոհվել է, իսկ իր հասակակիցը տնեցին փախցրել են, տվել են արտասահման, ասենք հիմա համաներվում է։ Արդյոք դա արդար է։ Իսկ արդյոք դա ճիշտ է պետության շահի տեսակետից։ Դա սխալ է, վստահ է Ռազմինֆո մասնագիտացված կայքի ապակարգող Կարեն Վրդանեսյանը։ Հերթական ուղերձն է, թե ձեր երեխաներին փախցրեք, եթե հնարավորություն ունեք։ Այսպիսով իշխանականները փորձում են հերթական անգամ կոտրել բանակի մեջքը։ Այս կարծիքին է նաև ազատամարտիկը։ Միանշանակ բանակը ուզում են արժեզրկել։ Առայժմ դա է երևում։ Բացի այն, որ այս 3 տարիների ընթացքում փորձել են արվել արժեզրկելու բանակը, հիմա էլ պարտված ղեկավարությունը փնթի վերաբերմունք է ցուցաբերում զոհվածների, անհետ կորածների, վիրավորվածների ընտանիքի հանդեպ։ Վրդանեսյանի խոսքով այս ֆոնին համաներումը անթույլատրելի էր։ Այդ ամենի ֆոնին մի հատ էլ էսպիսի օրենք ունել, դա նաև բարոյական հարցությունում շատ վատ դրց է։ Համաներման շահառուներին հնարավորություն է տրվել մինչև 2021-ի դեկտեմբերի 31-ը ներառյալ ներկայանալ պատկան մարմիններին ու խուսափել հետապնդումից։ Հետապնդումից խուսափելու համար նախկինում X գումար էին վճարում ու ազատվում։ Վրդանեսյանի մեկնաբանմամբ այն ժամանակ որոշակիորեն արդարացված էր դա։ Որ 90-ականներին շատ մարդիկ երկրից գնացել են ծանր տնտեսական սոցիալական պայմանների պատճառով, իրենց հետ տարել են իրենց փոքր երեխաներին առանց մտածելու ընդհանրապես ապագայում ծառայության մասին։ Այդ բանի նույնիսկ Հայաստանում ինչ որ հստակ զորակոչ չկար եւ այդ տարիներին գնացել էին, անցել էր, ասենք 1 տասնամյակ մոտավորապես, այդ մարդիկ արդեն դրսում հաստատվել էին ու առաջ էր եկել այդ բանակում ծառայելու խնդիրը։ Նախկինում գուցե դա հանրային համերաշխության քայլ էր, իսկ հիմա մի տրյուկ ընտրություններից առաջ։ Միանշանակ նախընտրական տրյուկ է, որովհետև այսօր արդեն ելույթ են ունենում, որ բանակը կարող է անգամ պարտադիր չդառնա, չգիտեմ ինչ որ պրոֆեսիոնալ բանակ են ուզում կառուցեն, 18 տարեկան լրացած արդեն բանակում չի ծառայելու, չգիտեմ ինչ 5 տարի մեկ 3 ամսով կծառայեն, այդ ամեն ինչ նախընտրական է, տենց բան չկա։ Այսինքն փորձում են ինչ որ փշրանքներ ձայների քերել, այդպիսի տպավորություն է, որովհետև այդ 5000 հոգու ճնշող մեծամասնությունը ինչքանով ես եմ հասկանում, եւ իրենք եւ իրենց ազգականները մեծ մասը արդեն Հայաստանում չէ, վաղուց առանձնապես չեն էլ հետաքրքրվում Հայաստանով։ Հայրենիքի ապագայով չմտահոգվողների նկատմամբ համաներում, փնթի վերաբերմունք կամավորների նկատմամբ, վատ վերաբերմունք պատերազմի ժամանակ ժամկետայինների նկատմամբ, ովքեր նույնիսկ չեն կարողանում կարճաժամկետ արձակուրդ ստանալ։ Կապանի բժշկական կենտրոնում համավարակից բուժում է ստանում 37 մարդ, որոնց վիճակը միջին ծանրության է։ Համավարակի տարածումից ի վեր մարզում գրանցվել է 115 մահվան դեպք։ Մինչդեռ այդ ծանր հիվանդության նկատմամբ լուրջ վերաբերմունքը բացակայում է։
COVID-19 համավարակը շարունակ նոր ռեկորդներ է գրանցում։ Աշխարհում վարակված մարդկանց թիվը մոտեցել է 156 միլիոնի սահմանագծին։ Հատկապես ճգնաժամային իրավիճակ է ստեղծվել Հնդկաստանում, որտեղ աճում է նաև այդ հիվանդության հետևանքով մահացածների թիվը, որը ներկայումս հասել է ավելի քան 234,000-ի։ Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, Ուկրաինան, Բրազիլիան, Ֆիլիպինները պատկանում են այն երկրների թվին, որտեղ վարակվածների օրական թիվը տատանվում է 4000-ից 9000-ի սահմաններում։ Մեր հանրապետությունում շարունակում է բարձր մնալ հիվանդացության մակարդակը։ Սյունիքում նույնպես ընդհանուր վարակվածների թիվը մեծ է, սակայն պատվաստվել ցանկացողների թիվը քիչ։ Միայն 2021 թվականին իրականացվել է 4562 թեստավորում, 1632 վարակվածության հաստատումով։ Պանդեմիայի սկզբից մինչև այսօր մարզում ունեցել ենք 115 մահ, վերջին մեկ շաբաթում բացահայտվել է վարակի 93 նոր դեպք։ 147 հոգի առողջացել է, իսկ Կապանի բժշկական կենտրոնում միջին աստիճանի ծանրությամբ բուժում է ստանում 37 մարդ, ամբուլատոր պայմաններում է 175-ը։ Վարակի տարածումը համեմատաբար բարձր է Սիսիանի ու Գորիսի համայնքներում։ Եթե նախկինում վարակակիրները հիմնականում տարեցմարդիկ էին, ապա հիմա տարածվել է նաև այլ տարիքային խմբերում։ Փորձագետները նշում են, աշխարհի շատ երկրներում պատվաստանյութի խիստ կարիք է զգացվում, իսկ մեզ մոտ պատվաստանյութի որոշ քանակ կա, բայց կարծես թե մարդիկ պատվաստվել չեն ուզում։ Հիվանդության դեմ կարելի է պայքարել, սակայն օր-օրի աճող թվերը փաստում են, որ եւ իշխանությունները, եւ քաղաքացիները լուրջ չեն վերաբերում աշխարհը իր բռի մեջ պահող այս վարակին։ Մարզի ուսումնական մշակութային հաստատություններում շարունակվում են միջոցառումները նվիրված Արցախյան վերջին պատերազմում զոհված հայորդիներին։ Հերթականը Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Կապանի մասնաճյուղում էր։ Դիտեք տեսանյութը առանց մեկնաբանության։ երախտիքի ինչ-որ նշան, որպես փոքրիկ ինչ-որ վերաբերմունք։ Մենք ստեղծեցինք երախտագիտության մեդալներ, որում պատկերված է միասնության ուժի նշան և համալսարանի գլխավոր մասնաշենքի պատկերը։ Եվ ես հուսով եմ, որ այդ փոքրիկ վերաբերմունքը պարզապես ձեզ համար կլինի։ Իսկ մենք բոլորս պիտի խոստանանք ձեզ, որ կապրենք ապրեցնելով ձեր գործունեությունը։
Քաղաքական ուժերը շուտով անցում կկատարեն նախընտրական քարոզարշավի, որոշ քաղաքական ուժեր արդեն հստակեցրել են ընտրություններին մասնակցելու ձևաչափը։ Ամենաքննարկված հարցերից մեկը արդեն պատասխան ունի։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը կգլխավորի Հայ հեղափոխական դաշնակցություն վերածնվող Հայաստան կուսակցություններից կազմված դաշինքը։ Հայ հեղափոխական դաշնակցություն, Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյան, վերածնվող Հայաստան կուսակցություն։ Ավանդական եւ նորաստեղծ կուսակցությունների գործակցությամբ լավագույն ավանդույթները պահպանելու եւ հայրենիքը վերածնելու նպատակով պաշտոնապես տրվել է վերջին ժամանակաշրջանի ամենասպասված քաղաքական հարցի պատասխանը։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը կգլխավորի Հայ հեղափոխական դաշնակցության եւ վերածնվող Հայաստան կուսակցությունների դաշինքի ցուցակը։ Դաշինքը պատրաստակամ է ստանձնել ամբողջական պատասխանատվություն, համազգային միասնականությամբ եւ համատեղ ջանքերով ձևավորել նոր որակի իշխանություն, լուծել երկրի առջև ծառացած լրջագույն մարտահրավերները, կասեցնել պետականության փլուզումը, կերտել Հայաստանի երաշխավորված ապագան։ Ամեն ինչ անելու ենք, որ ամսի 21-ին հայաստանցիները առհասարակ հայությունը զարթնի Հայաստանում առանց Նիկոլ։ Հնարավոր արտահերթ խորհրդարանական ընտրություններում Հայ հեղափոխական դաշնակցություն վերածնվող Հայաստան դաշինքի վարչապետի թեկնածուն Ռոբերտ Քոչարյանը հանրության առջև ելույթ կունենա մայիսի 9-ին Ազատության հրապարակում։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունն էլ հնարավոր խորհրդարանական արտահերթ ընտրություններին կմասնակցի ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի ղեկավարած Հայրենիք կուսակցության հետ։ Այս դաշինքի ցուցակը կգլխավորի հենց Վանեցյանը։ Հանրապետական կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանը ցուցակում չի լինելու։ ՀՀԿ-ն շատ բազմակարծիք կուսակցություն է։ ՀՀԿ-ն ուսապարկերի կուսակցություն չէ, ՀՀԿ-ն կլոնների կուսակցություն չէ։ ՀԿ-ում մնացած պայքարի թողով անցած մարդիկ ունեն աշխարհայացք, սկզբունքներ, մոտեցումներ, քաղաքական գնահատականներ տալու համար փորձ եւ մտավոր, կներեք բառիս համար ոչ մեկին չեմ վիրավորում, կարողություններ։ Արթուր Վանեցյանը հայտարարում է, որ ամեն ինչ անելու են, որ վերականգնվի Հայաստանի անվտանգային համակարգը։ Իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը արտահերթ խորհրդարանական ընտրություններին գնալու է առանց դաշինքի, սեփական ուժերով, ցուցակն էլ գլխավորելու է Նիկոլ Փաշինյանը։ Քաղաքացիական պայմանագրի նախընտրական կարգախոսն է ապագա կա, որը ըստ մամուլի հրապարակումների գրագողություն է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի թիմից։ Մայիսի 10-ից հետո միայն կուսակցությունը կներկայացնի, թե ովքեր են լինելու ցուցակում ու ինչ տրամաբանությամբ է այն կազմվել։ Բայց նոր մարդիկ կլինեն եւ նաեւ ցուցակը կազմվելու է առաջին հերթին բնականաբար կուսակցությունների մասին օրենքին համապատասխան։ Մինչև կուսակցությունները հստակեցնում են ցուցակներն ու նախընտրական ծրագրերը, քաղաքացիների մի ստվար մաս արդեն որոշել է սեփական քվեի ճակատագիրը։ Ըստ հարցումների ընտրությունը առավելապես լինելու է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի միջև։ Մենք ստիպված ենք ընտրել նախկիններից որևէ մեկին, որ ունի հարաբերություններ, որ ունի մի քաղաքական հայացք։ Դա եղել է իրականում Ռոբերտ Քոչարյանը։ Հատկապես հնենին ձայն չեն տա։ Հավանականությունը մեծ է, որ ընդհանրապես չեմ գնա ընտրություններին։ Նիկոլին հաստատ չեմ ընտրի, այդ միանշանակ։ Առաջիկա ընտրություններին ձեր ձայնում չեք տա։ Ում չեմ տա։ Դե պարզից պարզ է ում չեմ տա։ Նիկոլ չկի։ Քոչարյանը կարա այս երկիրը բերի խելքի։ Միայն Քոչարյանն է, վсё։ Սոցիոլոգիական հարցումների իրականացնող ընկերությունների հիմնական թեման այս փուլում իհարկե ընտրություններն են։ Gallup International Association-ի հարցումներով ընտրություններին միանշանակ մասնակցելու են պատասխանը տվել է հարցվածների 41.2%-ը, ավելի շատ մասնակցելու են 10.7%-ը, ավելի շուտ չեմ մասնակցելու 15%-ը, միանշանակ չեմ մասնակցելու 15.9%-ը, իսկ հարցվածների 17.2%-ը դժվարացել է պատասխանել հարցին։ Այսօր առավոտից խորհրդարանը շարունակում է քննարկել Հայաստանի Հանրապետության դատախազության 2020 թվականի գործունեության մասին զեկույցը։
Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը տեղեկացրեց, որ զինված ուժերի եւ այլ զորքերի զորամասերում 2020 թվականին արձանագրվել է հանցագործության 3016 դեպք, ինչը եռակի ավելի է 2019-ի համեմատ։ Դավթյանը խոսեց նաև Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության եւ զինված ուժերի կատարած հանցագործությունների մասին։ Արցախյան երկրորդ պատերազմի ընթացքում արձանագրված հանցագործությունների դեպքերի առթիվ հարուցվել է 1683 քրեական գործ։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը ազգային ժողովում ներկայացնելով 2020 թվականի դատախազության գործունեության տարեկան զեկույցը հավելեց նաև, որ զինված ուժերի եւ այլ զորքերի զորամասերում արձանագրված հանցագործությունները 2019 թվականի համեմատությամբ ավելացել են շուրջ 3 անգամ։ Զինված ուժերի եւ այլ զորքերի զորամասերում 2020 թվականին արձանագրվել է հանցագործության 3016 դեպք, ինչը եռակի ավել է 2019-ի համեմատ, եւ այդ դեպքերի 50%-ը արձանագրվել է պատերազմական գործողությունների ընթացքում։ Դավթյանը խոսեց նաև Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության եւ ԶՈՒ-երի կողմից կատարված հանցագործությունների մասին։ Շեշտեց, ադրբեջանական հանցագործությունները բազմաթիվ են։ Այս պահին 628 անձ ներգրավված է որպես մեղադրյալ։ Պարտադրված պատերազմի ողջ ընթացքում Ադրբեջանը խախտել է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի բանավ ձևերով հաստատված ագրեսիվ ռազմական գործողությունների, պատերազմ վարելու արգելված միջոցների եւ մեթոդների կիրառման արգելքները, պատերազմի ժամանակ քաղաքացիական բնակչության պաշտպանության մասին Ժնևի կոնվենցիան, միջազգային սովորութային մարդասիրական իրավունքի համապատասխան նորմերը։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության եւ զինված ուժերի կողմից կատարվել են ռազմական բազում հանցագործություններ։ Դատախազ Դավթյանը նաև հայտնեց, որ քրեական գործերով ապացույցներ են ձեռք բերվել այն մասին, որ Արցախյան պատերազմից առաջ Թուրքիայի օժանդակությամբ ահաբեկչական խմբավորումներ ու վարձկաններ են տեղափոխվել Ադրբեջան։ Դատախազը նշեց, որ երկու ահաբեկիչների մասով արդեն կա դատական ակտ։ Դատարանը ՑՄ ազատազրկման է նրանց դատապարտել, ունենք շուրջ 4 տասնյակ հետախուզվող ահաբեկիչներ, որոնք անմիջական մասնակցություն են ունեցել, այդ թվում նաև խմբավորումների ղեկավարներ, եւ այս տեղեկատվությունը հասկանալի միջազգային ավելի մեծ հնարավորությունների պայմաններում մեր գործընկերների հետ մշտական այսպես փոխանակման մեջ են գտնվում։ Գլխավոր դատախազն անդրադարձավ նաև վերջին 3 տարիներին հարուցված աղմկահարույց քրեական գործերին։ Ըստ նրա, հանրության համար ոչ մի քրեական գործ չհասկացված կամ չընկալված ընթացք չի կարող ունենալ։ Դավթյանի այս հայտարարություններին հակադարձեց ազգային ժողովի անկախ падգամավոր Արման Բաբաջանյանը, ասաց. Անցած 3 տարիներին կոռուպցիայի դեմ պայքարում չունենք ոչ մի շոշափելի արդյունք, որևէ մեկը պատասխան չի տվել կատարած հանցանքի համար։ Բաբաջանյանը թվարկեց շուրջ 1 տասնյակի հասնող քրեական գործեր, որոնք կամ կարճվել են, կամ մեղադրյալներն արդարացվել են։ Բայց այս ամենից զատ ես ապշում եմ, որ ձեր եւ մեր քաղաքական հակառակորդները ինչու շնորհակալ չեն այսպիսի իշխանությանը եւ ինչու են այսքան երախտամոռ, ինչու նրանք չեն երկրպագում ձեզ։ Բաքվում պահվող հայ գերիների վերադարձի հարցը արդեն ոչ թե երկկողմ, այլ միջազգային հարց է դարձել։ Տարբեր կառույցներ գրեթե ամեն օր Ադրբեջանին կոչ են անում Հայաստանին վերադարձնել գերիներին ու պահվող այլ անձանց։ Այսօր այս հարցի մասին խոսել է նաև գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը։ Գերիների վերադարձի ուղղությամբ աշխատանքները Հայաստանի գլխավոր դատախազության ամենօրյա աշխատանքի լրջագույն մաս է կազմում, վստահեցնում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը։ Ասում է նաև, որ այդ աշխատանքներում ամբողջությամբ ներգրավված է նաև իր ռուսաստանցի գործընկերը։ Այդ խողովակը օգտագործելով հնարավորություն են ձեռվում եւ ցուցակների ճշգրտումներ իրականացնել եւ հատկապես նրանց նկատմամբ այդ ձեր կողմից նշված խոշտանգումների, սպանությունների վերաբերյալ տեղեկությունների հիմնավոր փոխանցել, դրանով նաեւ մեր գործընկերոջ հետ միասին հստակ իրավական պահանջ դնել, որ դրան պետք է հետևեն իրավական գործընթացներ։ Դավթյանը շեշտում է, որ դրանք քրեական գործի շրջանակներում ձեռք բերված ապացույցներ են, եւ դատախազությունն այս ապացուցողական բազայի համապատասխան տեղեկությունները կիսում է ռուս գործընկերների հետ, ասում է Դավթյանը։ Նրանց միջնորդությամբ հնարավոր է դառնում նաեւ ապահովել նաեւ նրանց հետևողականությունը ձևակերպել, արձանագրել այս հարցում, որպեսզի Ադրբեջանը այդ խնդիրներին վերաբերվի, գիտակցի դրա բարձր պատասխանը։
Հայ գերիներին վերադարձնելու կոչով Ադրբեջանին է դիմել Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունը։ Հրապարակային կոչին կցելով նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների մայիսի 5-ի համանման հայտարարությունը, Ֆրանսիայի արտաքին գերատեսչությունը Բաքվին կոչ է անում անհապաղ կերպով ազատ արձակել բոլոր հայ գերիներին։ Ադրբեջանում պահվող բոլոր գերիներին ազատ արձակելու կոչով է հանդես եկել նաև Կանադան։ Կանադան ողջունում է Ադրբեջանի կողմից ձերբակալված հայ գերիների ազատ արձակումը, ինչը առանցքային քայլ է Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորման հարցում։ Կանադան շարունակում է բոլոր գերիներին ազատ արձակելու կոչ անել։ Ռուսական կոմերսանտը գերիների մասին վերլուծական հոդված է հրապարակել, որում հոդվածագիրը հղում անելով հայ եւ ռուս դիվանագիտական իր աղբյուրներին գրում է, որ Բաքվում պահվող անձիկ արդեն առևտրի առարկա են դարձել։ Ըստ այդ աղբյուրների Ադրբեջանը հայ գերիներին ազատ արձակելու համար պահանջներ է դնում, որպես կանոն տարածքային։ Կոմերսանտի իրազեկ զրուցակիցը պատմել է, որ ադրբեջանական կողմը պահանջում է, որ իր վերահսկողության տակ անցնի Շոշ կարմիր շուկա ճանապարհը, որն այժմ վերահսկվում է ռուս խաղաղապահների եւ հայ զինվորականների կողմից։ Հայկական կողմի տվյալներով Ադրբեջանում շուրջ 200 հայ ռազմագերի կա, սակայն Ադրբեջանը հայտնում է մոտ 70 հոգու գերեվարման մասին։ Մինչ օրս Բաքվից Հայաստան է տեղափոխվել 72 հայ գերի։ Կորոնավիրուսի դեմ այժմ հնարավոր է պատվաստվել նաև փողոցում։ Պատվաստվել ցանկացող յուրաքանչյուր քաղաքացի անձը հաստատող փաստաթղթով կարող է մոտենալ Երևանի հյուսիսային պողոտայում տեղակայված շարժական պատվաստումային խմբին, անցնել պրոֆիլակտիկ ստուգումներ, պատասխանել մի քանի հարցի, ապա պատվաստվել։ Այս տղամարդը Կուբայից է եկել Հայաստան, հյուսիսային պողոտայում սպասում է պատվաստվելու իր հերթին։ Երևանի կենտրոնում տեսնելով շարժական այս բուժկետը հետաքրքրության համար որոշել է հենց փողոցում պատվաստվել։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության եւ Երևանի քաղաքապետարանի գործակցությամբ ձևավորված հյուսիսային պողոտայում շարժական COVID-19-ի դեմ պատվաստումային խմբի տեղակայումը շատերին է հետաքրքրել։ Մեր նկարահանման պահին պատվաստվելու հերթին սպասող բավական շատ մարդ կար, մեծ մասը արտասահմանցիներ։ Այս կինը Իրանից է, պատվաստվեց AstraZeneca-ով, ասում է ընտրության այլ տարբերակ չկարել։ Ես կարծում եմ, որ ընտրության հնարավորություն չունեմ, որովհետև նրանք ասացին, որ Սպուտնիկը նախատեսված է միայն քրոնիկ հիվանդություններ ունեցողների համար ու ասացին, որ կարող եմ AstraZeneca-ով պատվաստվել։ Ես ուզում էի պատվաստվել, դրա համար ընտրեցի այս տարբերակը։ Շարժական թեստավորման կետի աշխատանքային օրը սկսելուց 1 ժամ անց արդեն պատվաստվել էր 12 անձ։ Բուժքույր Ազնիվ Ծատուրյանը մեծ հետ զրույցում նշեց, որ COVID-ի դեմ պատվաստվել ցանկացողների շրջանում կան եւ երիտասարդներ եւ տարեցներ։ Վստահությունը որ պատվաստանյութի նկատմամբ ավելի բարձր։ Դե ճիշտ ասած AstraZeneca սրսկում են եւ Սպուտնիկի մասին են հարցնում, բայց նրանք ովքեր կանգնած են հերթի մեջ սրսկում են AstraZeneca։ Եվ իհարկե կան ցանկացողներ Սպուտնիկ սրսկում են քրոնիկ հիվանդություն ունեցողներին մինչև 55 տարեկան։ Եվ կնշեք սրսկվելուց հետո որքան պետք է մնան այստեղ եւ 20 րոպե պետք է մնան այստեղ։ Իսկ ինչ զգացողություններ են առաջանում, հա, պատվաստվելուց հետո։ Առայժմ ոչ մի գանգատներ չի եղել։ Այսինքն սրբխառնոց եւ այլն, եթե չկա հանգստանան։ Իհարկե, եթե ունենային գանգատները կնշեին, ոչ մի գանգատ դեռևս չենք ունեցել։ Երկրորդ պատվաստումը որքան ժամանակ հետո է արվում։ Շաբաթ հետո, 8 շաբաթ հետո։ Առաջիկա օրերին հասանելի կլինի նաև չինական պատվաստանյութը։ Հայաստանում կորոնավիրուսի դեմ պատվաստվել է 8652 մարդ։ Վերջին 1 օրում պատվաստվածների թիվը շուրջ 1600 է։ Պատվաստվել ցանկացող յուրաքանչյուր քաղաքացի կարող է անձը հաստատող փաստաթղթով մոտենալ շարժական պատվաստումային խմբին, անցնել պրոֆիլակտիկ ստուգումներ, պատասխանել մի քանի հարցերի, ապա պատվաստվել։ Նմանատիպ պատվաստումային կետ կա նաև Դալմա մոլ առևտրի կենտրոնի տարածքում։ Միջազգային լուրեր Բելարուսը պատրաստ է անցկացնել արտահերթ նախագահական ընտրություններ, բայց միայն Միացյալ Նահանգներում նոր նախագահական ընտրություններին զուգահեռ։ Այս մասին հայտարարել է Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն։ Պետության ղեկավարը հիշեցրել է, թե ինչպես են ընթացել ԱՄՆ-ում ընտրությունները։ Մարդիկ քվեարկում էին փոստով,
Դոնալդ Թրամփի օգտին ստորագրություններով քվեաթերթիկները նետվում էին աղբարկղերը, ինչպես նշել է Լուկաշենկոն, այս փաստերը ցուցադրվել են ամբողջ աշխարհին։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ռուսաստանի Դաշնության Պետդումայի միջազգային հարաբերությունների հանձնաժողովի անդամ Ելենա Պանինան ասել է, որ Սպիտակ տան մամուլի քարտուղարի պաշտոնից Ջոն Փսակիի հնարավոր հեռանալուց հետո ամերիկյան արտաքին քաղաքական հռետորաբանության բովանդակությունը դժվար թե փոխվի։ Ինքնահռչակ Լուգանսկի ժողովրդական հանրապետությունը պատրաստ է բանակցություններ վարել ուկրաինական ընդդիմության հետ, եթե դա կօգնի լուծել Դոնբասում առկա հակամարտությունը։ ԱՄՆ-ի պետդեպարտամենտը իրականությանը չհամապատասխանող է համարել այն հաղորդումները, թե Վաշինգտոնն Իրանի ակտիվների ապասառեցումը դիտում է որպես միակողմանի ժեստ Թեհրանի նկատմամբ։ Լիտվայի, Լեհաստանի եւ Էստոնիայի ոստիկանները կօգնեն պահպանելու Սլովենիայի եւ Խորվաթիայի միջև սահմանը։ Մարզական լուրեր։ Իտալական լրատվամիջոցները համոզված են, որ Ռոմայի մարզիչ նշանակված Մոուրինյոյի պատճառով Հենրիխ Մխիթարյանը ամռանը կհեռանա թիմից։ Նրանք հիշեցնում են հայ ֆուտբոլիստի եւ պորտուգալացի մասնագետի միջև ծագած կոնֆլիկտը, որի պատճառով Մխիթարյանը Մանչեսթեր Յունայթեդից տեղափոխվեց Արսենալ։ Ֆուտբոլային հանրությունը ճուրանալով հանդերձ կամակոր պորտուգալացու որոշ հաջողություններ նրան դասում է այնպիսի գլուխգովանների թվին, ինչպիսիք են Կրիշտիանո Ռոնալդուն եւ Զլատան Իբրահիմովիչը։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Սոֆիայում մեկնարկած վարկանիշայի մրցաշարում ազատ ոճի ըմբիշ Հովհաննես Մխիթարյանը հաղթեց կանադացի մարզիկին եւ հաջորդ փուլում կմենամարտի Պուերտո Ռիկացու հետ։ Գրոսմայստեր Լևոն Արոնյանը, որը որոշել է հեռանալ Հայաստանից, բայց դեռևս ելույթ է ունենում մեր երկրի դրոշի ներքո Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի տանը հանդես կգա դասախոսությամբ։ Մանչեսթեր Յունայթեդը Հռոմում 2-3 հաշվով պարտություն կրեց Ռոմայից, բայց առաջին խաղում տարած խոշոր հաշվով հաղթանակի շնորհիվ մտավ Եվրալիգայի եզրափակիչ, որտեղ մայիսի 25-ին Գդանսկում կմրցի Վիլյարեալի հետ։ Օդերի ութաբանների կանխատեսմամբ մայիսի 8-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա 4-ից 5 աստիճանով։ Լուրեր լրատվական ծրագիրներ եթերում, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։